Ծնողներին ննջարանում է սպանել, բարձրացել, երկրորդ հարկ բարձր երաժշտություն միացրել։ Գյումրու Կարեն Դեմիրճյան 37 տանը 37-ամյա Նարեկը թե ինչպես է սպանել ծնողներին 64 տարեկան Սայադին և 63 տարեկան Նազելին հարևանները չեն էլ պատկերացնում։ Ասում են երեխա ժամանակ հանգիստ նորմալ տղա է եղել, զինծառայության տարիներին հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ են ի հայտ եկել։ Պատմում են, որ այդ տարիներին նաև ծառայակից ընկերոջը սպանելու փորձ է արել տղան։ Տարիներ առաջ նաև ծնողներին է փորձել սպանել։ Տղան տևական ժամանակ հաշվառված է եղել հոգեբուժական կենտրոններից մեկում և բուժում է ստացել, տուն էր վերադարձել վերջերս։ Ինչու և ինչ հանգամանքներում կարող է սպանությունը տեղի ունեցած լինել, հարևանները չեն պատկերացնում։ Ձայներ լսել են սպանվածների տնից, թե ոչ պատասխան չունեն։ Ըստ տեղեկությունների սպանվածները հայտնաբերվել են ննջարանում։ Սպանված մայրը Նազելին Գյումրու Էնրիկո Մատեի անվան պոլիկլինիկայի ընտանեկան բժիշկներից էր, նաև հերթապահում էր Գյումրի բկում, հայրը տան հարակից հատվածում առևտրով էր զբաղվում։ Ծնողներին սպանելուց հետո տղան ոչ մի տեղ չի փախել։ Մեզ հետ զրույցում տարածքում հավաքված մարդիկ ասում են, երկրորդ հարկում է եղել, տնային հագուստով բարձր երաժշտություն է միացրել և պատուհանից հետևել դրսում կատարվող իրադարձություններին ու իրավապահների գործողություններին։